Warum war sogar? Ich bin nicht mehr so gut. Քաղաքականության ժողովուրդը մասնակցում է ընտրություններին։ Ով չի գալիս ընտրության, ուրեմն նա դժգոհելու իրավունք չունի այդպես։ Միակ մարդկանց, հիմա ձեզնից օգտվելով, ոչ է մարդ ամբողջ ժողովրդին, գալ մեկ մարդու պես քվեարկի։ Ու օգտի ուզում են, ով ուզում են իրավունքին քվեարկի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք որտե՞ս եք օգտին եք քվեարկել։ Ich habe das Gefühl, dass ich das nicht mehr so gut kann.